Irdus Prime Residence. Jerevani nos kentrona. Բարի երեկո, Մեծաբի եթերում Մեծարենանը, ես Արթուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հարցելու համար։ Պարոն Մաթևոսյան, ես հասկանում եմ, որ Նիկոլին վերծանել եւ վերլուծելը շատ դժվար է, բայց պետք է այդ հարցը տամ, որովհետեւ այսօր հայտարարել է, որ նոեմբերի 9-ի փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նման է։ Ես չգիտեմ սա ինչի հետ է կապում, բայց նաև հասկանում ենք, որ եթե նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ինքը բավականին բաց թողումներ ունի, ըստ երևույթին Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը պետք է փոխել։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Նիկոլ Փաշինյանի վերծանմամբ ինքը իսկապես նման է Հայաստանի Սահմանադրության այն առումը, որ ինչպես խախտվում են Սահմանադրության կետերը, այնպես էլ խախտվում են նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, եւ այստեղ ինչն է նաեւ հետաքրքիր, լրագրության մեջ կարծում եմ փորձարար լրագրողները թույլ չեն տա, որ մենք ստենք, կա մի ոսկե կանոն, հա, որ շատ կարեւոր է, երբ որ դու մեջբերում ես ներկայացնում մարդուց կամ փաստաթղթից, դու ամբողջական մեջբերումը ներկայացնես, որպեսզի կոնտեքստից կտրված մեկնաբանությունների տեղիք չկտա։ Խոսելով նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, Նիկոլ Փաշինյանը բավականին հետաքրքիր եւ յուրովի մեկնաբանեցի 9-րդ կետը, 9-րդ կետի մի հատվածը, որտեղ իսկապես նշված է, որ անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունով անցնող կոմունիկացիաների ապահովում է հայկական կողմը, եւ չցիտեց վերջին հատվածը, որով վերաբերվում է նրան, որ ռուսական ՖՍԲ-ի զորքերը եւս պետք է եկեք այսպես հա ձևակերպենք, ներկայություն ունենան կոմունիկացիաներում, այսպես ձևակերպենք, թող մեր հարգելի հեռուստատեսողները իրենք բացեն նոյեմբերի 9-ի հայտարարությունը կարդան, բայց Նիկոլ Փաշինյանը այդ փոքր հատվածը չկարդաց, չներկայացրեց խոսելով նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, եւ իրականում հենց այստեղ է շանգլուխը թաղված։ Նիկոլ Փաշինյանը խնդիր ունի հենց այդ կետի, այդ հատվածի հետ, այսինքն ինքը դեմ չի կոմունիկացիաների ապաշարժապակմանը, դեմ չի, ոնց հասկանում ենք, նույնիսկ միջանցք տրամադրելուն։ Վերջին իր ելույթներից մեկին չենք հասկանում, որ նա ասում է, որ այո, կա որոշակի յուրահատկություն, որ Հայաստանի տարածքով անցնող կոմունիկացիաները կապելու են Ադրբեջանի մի հատվածը Նախիջևանի հետ, այսինքն Ադրբեջանի մեկ այլ հատվածի հետ, եւ հայկական կողմը պատրաստ է հաշվի առնել այդ յուրահատկությունը։ Բայց խնդիրը կանգնում է նրանում, որ ինքը պարզապես չի ուզում, որ այդտեղ ներկա լինեն ռուսները։ Չնայած այն հանգամանքի, որ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը այդ փաստաթղթի տակ կա, այստեղ խնդիրը գիտեք ինչու՞ն է կայանում։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթին ընդհանրապես ես կարծում եմ մեր հասարակությունում նաև քաղաքական վերնախավի գործունեության արդյունքում ոչ այդքան ճիշտ գնահատական է տրվել, որովհետև նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, նախան եզակի փաստաթուղթն է մինչ այս պահը մնում, որը ադրբեջանական կողմը ստորագրել է, և որտեղ կա ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հիշատակում, այնտեղ առաջնագծի մասին կա որոշակի հիշատակում, այլ նաև որով Ադրբեջանը ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականը, ընդհանրապես Հայաստանի գոյությունը։ Սա առաջինը, երկրորդը, բայց դրան զուգահեռ նաև ինքը հայտարարում է, որ ես Արցախի հարցում որևէ բան չեմ արել, որովհետև ես չեմ հայտարարել, հա, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, բայց մոռանում է, որ հայտարարեց այն, ինչ որ հայտարարեց Պրահայում, Պրահայում, ու այստեղ իրական շատ կարևոր դիտարկում եք անում, նախ իսկապես ինչպես են հա իրենք ձևակերպում, այստեղ մելքի ժուլիկության հետ էլի այսպես ասած գործում ենք, իրենք ինչ են ասում, մենք ոչ թե ճանաչել ենք Արցախը Ադրբեջանի մաս, այլ ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, հստակ նշելով կիլոմետրերը, ուստի ներառելով այնտեղ նաև Արցախի Հանրապետությունը, բայց այստեղ ինչն էր հա կարևորը, ընդհանրապես նոյեմբերի 9-ի փաստաթղթի ռուսական հարթակում բանակցությունների, արևմտյան հարթակում բանակցությունների Պրահայում մի հայտ եկած այդ փաստաթղթի հետ կապված կա մի շարք խափեություններ, որոնք հասարակությանը փորձում են հրամցնել իշխանությունները։ Ինչ են, չէ՞ ասում Նիկոլ Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը, այլ պաշտոնյաները, ասում են, որ Պրահայում մենք ճանաչեցինք Արցախը Ադրբեջանի մաս կամ ճանաչեցինք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86.6 քառակուսի կիլոմետրի շրջանակներում, որովհետև մինչ այդ, այսինքն սեպտեմբերին 2022 թվականի տեղի ունեցավ հարձակում Ջերմուկի վրա, Ռուսաստանը եւ ՀԱՊԿ-ը չփահեցին իրենց այնպես, ինչպես պաշտոնական Երևանը կուզեր, այդ իսկ պատճառով
պահպանելու համար մեր տարածքային ամբողջականությունը, մենք ստիպված եղանք ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Թվում է, թե չէ, զուտ ժամանակագրության առումով իսկապես իրողությունները այդպիսին են։ Տեղի ունեցավ սեպտեմբերյան դեպքերը, ՀԱՊԿ-ը որոշակի արձագանք տվեց, հետո եղավ Պրահայի գործընթացը, բայց Նիկոլ Փաշինյանը երբ էր առաջին անգամ բաց տեքստով փաստացի խոսել այն մասին, որ Արցախը պետք է ճանաչենք Ադրբեջանի կազմում։ 2022 թվականի Գառնանը ազգային ժողովի ամբիոնից երբ որ հայտարարեց, որ մենք պետք է իջացնենք մեր սպասելիքների նշաձողը Արցախի կարգավիճակի վերաբերյալ, դրանից հետո կապահովենք մեծ կոնսոլիդացիա ոչ միայն Արցախի, այլ առաջնորդն Հայաստանի շուրջ։ Սեպտեմբերին Ջերմուկում տեղի ունեցած դեպքերը իրենք պարզապես լավ պատրվակ էին Ադրբեջանին հանձնել Արցախի հանրապետությունը։ Բայց իրենք երբ որ հանձնում են, ոնց էին դա հիմնավորում, որ ճիշտ է մենք հանձնեցինք, բայց դրա փոխարեն Ադրբեջանը ճանաչեց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Եթե դա այդպես լիներ, Նիկոլ Փաշինյանը այսօր այդպես չէր մեկնաբանի նաև նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, եթե Ադրբեջանը ճանաչել է տարածքային ամբողջականությունը, դրանից մի շարք այլ պայմանավորվածություններ են բխում եւ կոմունիկացիայի նկատմամբ վերահսկողությունը կամ երրորդ կողմի ներկայությունը կոմունիկացիայում խնդիր չէ առաջացնում թե Ադրբեջանի համար, թե Հայաստանի համար։ Բայց նաև չմոռանանք, որ վերջի շրջանում նաև հայտարարեց ազգային ժողովի բարձր ամբիոնից, որ իմ միակ սխալը նրանում էր, որ 18 թվականին ես չհայտարարեցի, հա, որ Արցախը մեզ չի պատկանում իրականում։ Ես այն ժամանակ ասում եմ, պետք է ասեի, որ Արցախի հարցը պետք է լուծվի։ Այստեղ ես կուզենայի նաև մեկ մի փոքր ավելի հետ գնանք, այստեղ ոչ միայն Նիկոլ Փաշինյանի չակերտավոր սխալն է, որովհետև ես չեմ կարծում, որ այն իրադարձությունները, որոնք 18 թվականից հետո տեղի ունեցան, դրանք սխալների շարան էին, դրանք նպատակաուղված քաղաքականություն են, այս մարտիկ իդեա ֆիքս ունեն, որ ամեն գնով Ռուսաստանին այստեղից հանեն, այս տարածաշրջանից հանեն, եթե դրա համար անհրաժեշտ է զոհաբերել Արցախը, իրենք դա արեցին, հիմա հերթը Հայաստանի Հանրապետությանը։ Ես կուզենայի մեկ մի փոքր ավելի հետ գնանք ու հասկանանք, որ այդ հայտարարությունը ինքը եւս կեղծավորություն է։ 2001 թվականին հայկական ժամանակ օրաթերթում Նիկոլ Փաշինյանը հոտված է գրում «Մենք եւ մեր շահերը», որը իմիջիայլոս վերաբերվում է գլոբալ առումով նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետին, այսինքն կոմունիկացիաներին։ Թեզը Նիկոլ Փաշինյանի որն է, որ մենք հայերս չուզողություն ենք անում, որ չենք թույլ տալիս Թուրքիային եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներին օգտագործել մեր տարածքը, Թուրքիան կապել կենտրոնական Ասիայի երկրներ, ծանոթ տեքստը, չէ՞, այս վերջին շրջանում մեր հարգելի ամերիկացի գործընկերները բարբերաբար գրեթե նույն բովանդակությամբ տեքստեր են արտաբերում։ Մենք թույլ չենք տալիս, որ ամերիկացիները, թուրքերը օգտվեն մեր տարածքից, ինչը Ռուսաստանի Դաշնության շահերից է բխում, ասում են մենք ավելի ռուս ենք, քան ռուսները։ Եվ եթե մենք փորձենք 2001 թվականին Նիկոլ Փաշինյանի գրած հոդվածի տրամաբանությամբ վերլուծենք 18 թվականից տեղի ունեցած իրադարձությունները, մենք կհասկանանք մի պարզ բան, որ մենք այս իրավիճակում ենք հայտնվել եւ ստիպված ենք խոսում կոմունիկացիաների շրջափակման քողիտակ Ադրբեջանին միջանցք հանձնելու մասին, ոչ թե ելնելով նրանից, որ սխալների շարանը տեղի ունեցել, նպատակաուղված քաղաքականություն է իրականացվել, այդ մարդու 2001 թվականի գրած հոդվածի տեքստի այդ բովանդակությանը տարին ոգուն համապատասխան կոնֆիգուրացիա ստեղծել։ Բայց ինչն է կարևորը, վերադառնալով Պրահայի պայմանավորվածություններին, եթե դու իջացնում ես Արցախի կարգավիճակի նշաձողը, դու իջացնում ես Հայաստանի պետականության նշաձողը, դեռևս չկա Փաշինյանական անկալմամբ ստորագրված խաղաղության պայմանագիր, բայց մենք փաստացի ինչ ունենք։ Հայաստանի տարածքները օկուպացված են, Ադրբեջանը չի պատրաստում դուրս գալ այդ տարածքներից, Ադրբեջանը նաև ճնշում է գործադրում Հայաստանի Հանրապետության վրա, որպեսզի մենք փոխենք մեր սահմանադրությունը, որպեսզի մենք սահմանափակենք զինված ուժերի արդիականացման ծրագրերը, այսինքն մենք հանձնելով Արցախը, իջացնելով Արցախի կարգավիճակի նշաձողը, հասցնելով դրան որպես Ադրբեջանի կազմում վարչատարածքային մի միավոր, մենք իջեցրել ենք Հայաստանի Հանրապետության կարգավիճակը։ Նիկոլ Փաշինյանի բոլոր ելույթները վերջին շրջանում, այդ թվում նաև այսօր դիվանագիտական այդ համաժողովի շրջանակներում ելույթը, դա գլոբալ առումով Հայաստանի Հանրապետության մահախոսականն է գրում այդ մարդը ուղիղ եթերում։ Ես ուղղակի զարմանում եմ, էլ ինչ պետք է տեղի ունենա, որպեսզի մեր հասարակություն եւ առաջնահերթին քաղաքական վերնախավը սրան համապատասխան գնահատականներ հնչեցնի եւ համահունչ գործողություններ իրականացնի։ Բայց չմոռանանք, որ նաև Ադրբեջանը երբեք չի թաքցնում, հա, իր սպասելիքները եւ պահանջները մեր նկատմամբ, եւ դրան զուգահեռ ինքը մեր սահմաններում զորավարժություններ է իրականացնում, եւ դրան զուգահեռ մենք նաեւ խոսում ենք խաղաղության պայմանագրից, եւ անընդհատ իշխանությունը մեջաբերում նա, որ
պետք է խաղաղության պայմանագիրը օր առաջ կնքենք, որպեսզի եւ սահմանների ամրապնդում եւ տարածքային ամբողջականություն վերջի վերջո հաստատվի Հայաստանի Հանրապետությունում։ Որպեսզի մենք իմանանք իրականում ինչ է բանակցվում, այո, մենք պետք է լսենք ադրբեջանական պաշտոնյաներին։ Ցավոք սրտի 2020 թվականի պատերազմից առաջել իրողությունները, վստահաբար հիշում եք, երբ որ պատերազմից 1-2 օր առաջ ադրբեջանական մամուլում տեղեկություններ տարածվեցին այն մասին, որ Նիկոլ Փաշինյանի ներկայացուցիչը, շրջանցելով ԱԳՆ-ն, կառավարությունը եւ այլ առանձին ինչ-որ սեպարատ բանակցություններ է վարել ադրբեջանական կողմի հետ, մենք այն ժամանակ հասարակության մի մասը հերքեց, որ մենք չենք դիտել։ Արգոնախաղացությունը հերքեց, այդ մարդու մասին խոսքեր գրում եւս հերքեց, բայց հետագա գործողությունները եւ բանակցային տրամաբանությունը նաեւ 44 օրա պատերազմից հետո ցույց տվեցին, որ հենց այն ուղղությամբ են գործընթացները գնում, որոնց մասին ադրբեջանցիները ոչ միայն 44 օրա պատերազմ, նաեւ մեզ էին փաստորեն տեղեկացնում որպես հայերի, որպես Հայաստանի պետական բնակիչների, քաղաքացիների։ Ինչևէ, մենք պետք է ուշադիր լսենք, թե ինչ են ասում ադրբեջանցիները, իրենք շատ անկեղծ են մեր հետ։ Նա համար ինքն ինչ են ասում, ասում են, քանի բանակի վերազինման հնարությունը չեք համանափակել, համադրությունը չեք փոխել, մի շարք այլ նախապայմաններ կյանքի չեք կոչել, խաղաղության պայմանագիր չի լինելու։ Ես ուզում եմ մենք նաև մենք հասկանանք, հա, 44 օրյա պատերազմից հետո մենք գլոբալ առումով օգնեցինք իշխանություններին դեմոնիզացնել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Դա հիմա է, որ ժամանակ անց քաղաքական գործիչներ, հասարակական որոշակի գործիչներ մի շարք պարզ ճշմարտություններ են ասում, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում կար հղում Արցախի Հանրապետությանը, որ այնուամենայնիվ կոմունիկացիաների վերահսկողության հետ կապված այնպիսի մեխանիզմ էր առաջ քաշում, որը շատ ավելի վստահել է, քան այն ինչ որ ներկայիս պահին իշխանություններն են առաջարկում։ Բայց գործընթացները հասան մի հանգրվանի, երբ որ մենք միասնական այդ ջանքերով իշխանությունների հետ մեկտեղ դեմոնիզացրեցինք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ոչնչացրեցինք այդ փաստաթուղթը, դրա հետ մեկտեղ նաև Արցախի Հանրապետությունը ոչնչացրեցինք։ Հիմա ես ուզում եմ մենք նույնը խաղաղության կոնցեպտի կամ խաղաղության հետ կապված չկրկնենք։ Եկեք անկեղծ ենք, բոլորիս իսկապես խաղաղություն պետք է։ Տրամաբանությունը մեզ հոշում է նաև այն, որ ոտ չէր լինի, եթե կոմունիկացիաները ապաշրջափակվեն, տնտեսական որոշակի կոոպերացիա լիներ Հայաստանի Ադրբեջանի միջև։ Այստեղ խնդիրը կանում է հետևյալում. քանի որ Ադրբեջանը ինքը իր համար վտանգ չի տեսնում, որ X պահի Հայաստանը կարողանա այնքան հզորանա, որ օրինակ վերանայի 44 օրյա պատերազմի արդյունքները, դրա համար Ադրբեջանը չի էլ ձգտում մեզ այդ խաղաղության պայմանագիր ստորագրել։ Եթե չկա խաղաղության պայմանագիր, չկա նաև կոմունիկացիաների, ապա շրջափակում։ Հետևաբար մենք պետք է հասկանանք մեր սխալը ինչու՞ն է։ Այսօր Արարատ Միրզոյանը ինչ էր ասում, որ ինչ-որ մի բան այնպես չի գնում, եւ Սարոյանը ցիտում, հա, ի՞նչն է, որ այնպես չի գնում։ Այնպես չի գնում հետևյալը, քանի որ մենք չենք կարող բալանսը ապահովել, Ադրբեջանը Հայաստանին չի դիտարկում որպես իր համար մրցակից, ինքը Հայաստանի նկատմամբ վարում է հետևալ քաղաքականություն։ Ինչու ես վերցնեմ մասը, եթե կարելի է վերցնել ամբողջը։ Շատ պարզ տրամաբանությամբ։ Դրա համար իրենք մեզ չեն տալիս այդ խաղաղության պայմանագիրը ասված, իրենք չեն տալիս կոմունիկացիաների ապաշրջափակումը, Թուրքիան սահմանը չի բացում։ Դու պետք է կարողանաս բանակցային այնպիսի ֆորմատում բանակցություններ վարես Ադրբեջանի հետ, որ կարողանաս հավասարակշռել թե ռազմական բալանսի առումով, թե դիվանագիտական բալանսի առումով։ 44 օրյա պատերազմից հետո մենք այդ հնարավորությունը ունեինք Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան այդ երանգյունու շրջանակներում։ Իշխանությունները ելնելով իրենց անձնական շահերից, իրենք դուրս բերեցին մեզ այդ բանակցային ֆորմատից, եւ հիմա տեղի ունենում այն, ինչը հայր եւ որդի Ալիևները տասնամյակներ ուզել են։ Մինսկի խումբը գոյություն չունի, Արցախը գոյություն չունի, Հայաստանն ու Ադրբեջանն էլ թվում է թե առանց միջնորդների են բանակցում, բայց Ադրբեջանի մեջքի ետևում կանգնած է Թուրքիան, Նիկոլ Փաշինյանի մեջքի ետևում ով է կանգնած։ Իսկ հիմա նույնիսկ Ալեն Սիմոնյանը չի կանգնած Նիկոլ Փաշինյանի մեջքի։ Մենք էլ չկանք բանակցային գործընթացում այլևս։ Եվ այստեղ Հայաստանը առաջանում ինչ որտեղ ինչ օրտան սխալ է։ Այս տեմպերով եթե գնա, մենք վերջնականապես սեղանի շուրջ նստած կողմերից վերածվելու ենք սեղանի վրա արկա որոշակի մի առարկայի, որի վերաբերան տարածաշրջանային, այո, ես այսպես ձևակերպ վերջնական առումով կվերածվենք։ Այ հիմնական խնդիրը սրանում է կայանում, ու նաև եթե փորձենք մի փոքր ավելի փոխաբերական իմաստով ներկայացնել, թե ինչա, հա, ինչ իրավիճակում է գտնվում Հայաստանը, չեք կարծում, որ մենք նմանանք երասխի գործարանի այն գործարանը, որ երասխում կար, մետաղյա որոշակի գործարան էր, հա, կառուցված։ Ինչ եղավ այդ գործարանի հետ,
Տարան ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշը բարձրացրեցին, ներկայացրեցին, որ դա անվտանգության երաշխիք է։ Բայց Ադրբեջանը շարունակեց գնդակոծել։ Ինչ արեցինք մենք դրանից հետո, վերցրեցինք մի հատ գործարան, տեղափոխեցինք Հայաստանի մեկ այլ տեղ։ Հիմա ինչ է կատարում Հայաստանի հետ ընդհանրապես։ Մենք ինչ-որ առաջարկներ ենք ներկայացնում, բանակցություններ ենք վարում եւ այլն եւ այլն, Ադրբեջանը գալիս ասում է՝ տղաներ եւ աղջիկներ, այսպես չի, այսպես պետք է լինի։ Եվ մենք ինչ ենք գնում, մենք ինչ ենք անում, մենք ամբողջ պետական ռեսուրսը օգտագործում ենք նրա համար, որ օրինակ Կիրանցի բնակիչներին հիմնավորենք, որ ժողովուրդ ջան, այս տարածքները, որոնցում դուք ապրում եք, որոնց սեփականության վկայական ունեք, դա այսպես ձևակերպենք, հա, չար նախկինների կողմից մեր ջեբը գցած ականը, եւ եթե մենք այս տարածքները չհանձնենք, Պակիստանից միջև Ռուսաստան մեր դեմ պատերազմելու են։ Այսինքն մենք վերցրեցինք այդ մարդկանց, տեղափոխեցինք մեկ այլ տեղ, իրենց սեփականության վկայականները վերցրեցինք, գցեցինք աղբամանը։ Մենք ընդհանուր որպես պետություն երասխի գործարանի ենք վերածվել։ Ադրբեջանցիները վերցնում են մի տեղից, դնում են մյուս տեղը։ Հայաստանի պետական իշխանությունները օգնում են այդ ամեն ինչին։ Պարմատվության ինչպես է ստացվում, որ իշխանությունները ինչ թեզեր, ինչ ստեր փորձում են հասարակությանը կերակրել, դա հանգիստ մարսվում է, իսկ ընդդիմադիր դաշտը, երբ որ փորձում է հասկացնել, թե մենք ինչ վտանգների առաջ են կանգնած, այդպես էլ հասարակությունը չի կարողանում հաստատվել եւ հասկանալ իր գործողությունների հետակա քայլերը։ Մի շարք խնդիրներով է դա պայմանավորված։ Առաջինը բացը։ Առաջինը, նախ իշխանությունները օբյեկտիվորեն շատ ավելի մեծ ռեսուրսների են տիրապետում, ամբողջ պետական համակարգը աշխատում է, ես այսպես ասեմ, էլի Մարսպետարանի վերջին աշխատողներից, տարբեր Մարսպետարանի վերջին աշխատողներից միջև ԿՊ խմբակցության հետ կապ ունեցող մարդիկ, օրինակ, վերջին օրերին ինչ էին անում, տարածում էին Նիկոլ Փաշինյանի այդ հեծանավա վասկի կադրերը։ Նույնը վերաբերում է ցանկացած այլ նախաձեռնության իշխանությունների կողմից եկող կամ մարդկանց հստակ միած զանգված, որոնք ելնելով իրենց շահերից փորձում են հասարակության ինչ-որ թեզեր, նախագծեր հրամցնել։ Ինչ է անում անդիմությունը։ Նախ օբյեկտիվ լինենք, իսկապես կա խնդիր նույն ռեսուրսների տրամադրնում, ռեսուրսների չափով տրամադրել, որպեսզի հասարակությանը դու որոշակի աշխատանքներ իրականացնես, բացատրես ինչ է կատարում իրականում, սա առաջինը։ Երկրորդը, անդիմության մեջ ի տարբերություն իշխանության չկա միասնական մոտեցում տարբեր հարցերի վերաբերյալ, եւ երրորդը, ես նկատում եմ, որ որոշ հարցերի վերաբերյալ անդիմությունը ունի, ես այսպես ասեմ, սրտնեղում են ինչ-որ բաներ ասել, ինչ-որ գնահատականներ տալ, ավելի հստակեցնել իրենց մոտեցումները, հասարակությանը բացատրել։ Տեսեք, մենք ինչի մասն ենք ձեզ հետ խոսում, որ դու պետք է ունենաս միջնորդ բանակցությունների շրջանակներում, որպեսզի կարողանաս հավասարակշռել Ադրբեջանի եւ Թուրքիայի նկարտումներին, դու կարողանաս ինչ-որ բանով դիմադրես։ Եթե մենք ինքներս մեզ չխափենք, այդ միջնորդը ընդամենը մեկն է, որ կարող է, դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Իշխանությունները Արցախի գնով արդեն ռուսներին Արցախից հանեցին։ Հիմա նրանք ամեն ինչ անում են, որ Հայաստանի մի տարածքի կամ ամբողջական Հայաստանի փլուզման գնով Ռուսաստանին այստեղից հանեն։ Իսկ անդիմությունը ինչ է անում։ Ես մեկ-մեկ որ կարդում եմ անդիմադիր մամուլը, իբր տպավորություն է ստեղծում, որ նույն բաները, նույն շրջաբերականները, որոնք գալիս են իշխանական падգամավորների համար կամ չգիտեմ պետական մարմինների աշխատակիցների համար, նույն շրջաբերականներն են գալիս են անդիմադիր հայացքներ ունեցող, չգիտեմ, քաղաքական ուժերի, քաղաքական առաջնորդների, լրատվամիջոցների գործողությունների ընթացքում այդ շրջաբերականները երևում են։ Այսինքն լղոզված մոտեցումները տարբեր հարցերի վերաբերյալ եւս հանգեցնում են նրան, որ հասարակությունն էլ ինքը հողապուշ չէ, մարդիկ տեսնում են, որ անկեղծությունը բացակայում է։ Սա առաջինը, երկրորդը, շատ դեպքերում ես կարծում եմ դուք եք նկատել, որ անդիմությունը, երբ որ քննադատում է իշխանություններին, գլոբալ առումով թեզերը չեն տարբերվում։ Եվ երբ որ սկսում ես վերցանել, ստացվում է ինչ, որ հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ ժողովուրդ ջան, մենք ուզում ենք անել ինչ-որ Փաշինյանն է անում, ուղղակի մենք հիմա իշխանության չենք եկել, իշխանության մաս չենք կազմում, դրա համար մենք դա չենք անում, մենք դրա համար ենք իրանք քննադատում։ Դու պետք է կարողանաս, եթե քննադատում ես, նաև առողջ այլընտրանք ներկայացնես։ Այդ այլընտրանքի բացակայությունը նաև հանգեցնում նրան, որ մարդիկ պորտկումներով դուրս են գալիս փողոց, բայց չտեսնելով թիմ այլընտրանքային առաջարկ, մարում է ակտիվությունը։ Ես ուղղակի արդեն, այսպես ասեմ, էլի հետաքրքիր ազդ մասնագիտական առումով, որքան երկար ենք մենք այս ցիկլերը անցնելու, եւ երբ են վերջապես քաղաքական առաջնորդները հասկանում, թե խնդիրը որտեղ է, այսպես ասած շանգլուխը որտեղ է թաղված։ Եվ հիմա, քանի որ սահմանադրության ոչ թե փոփոխությունից, այլ նոր սահմանադրություն գրելու մասին է խոսքը գնում, կա հանձնաժողով եւ արդեն զբաղվում է դրանով, եթե
բանը գահասնի նրան, որ սահմանադրությունը, նոր սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետությունը պետք է շարժվի, այլևս մենք որպես պետություն այլևս կանք թե չենք լինելու։ Նախ արձանագրենք հետևյալը, սահմանադրության հետ կապված մի հատ հետաքրքիր նյուանս կա, որը շատ դեպքերում բացահայտում է, որ այդ նյուանսի վրա ուշադրություն է դարձնում, բացահայտում են, թե իշխանությունները ինչ քաղաքական գիծ են իրականացնում, ինչ են ասում սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, որ 27 թվականից շուտ հնարավոր չէ իրականացնել սահմանադրական փոփոխություն։ Այդ նաև զուգահեռ հայտարարում են, որ դեռ մենք 90-ականներից մինչ օրս պետք է հասկանանք ինչա տեղի ունեցել երկրում ներքաղաքական։ Իրենք ժամանակ ունեն իրականում քաղաքական եւ այլ տիպի գնահատակ։ 6 տարին ինձ թվում է քիչ ժամանակահատված չէ, որ իշխանությունը ինչպես է դա գնահատել։ Դա դեռ մի կողմ ենք դնում։ Դա դեռ մի կողմ ենք, ֆիքսենք հետեւալ 6 տարի ժամանակ ունեցել են գնահատական տալու կոռուպցիոներներին, նստացնելու թալանչիներին, եւ կոպեկ առ կոպեկ հետ վերելու, իրենք այդ ամեն ինչը չեն կոռուպցիա մի կողմ։ Այդ ամեն ինչը մի կողմ, բայց համաձայնական փոփոխությունների հետ կապված։ Իրենք ինչ են ասում 27 թիվ։ Շատ պարզ, որովհետև Հայաստանում ընտրությունները լինելու են 26 թվականին։ Այստեղ նենք կեղտոտ գործարքի ականատես ենք մենք բոլորս դառնում։ Ինչ են ասում Հայաստանի Հանրապետության իշխանությունները Ադրբեջանին եւ Թուրքիային։ Ժորժ ջան, դուք միջով 26 թվականը մի ճնշեք մեզ։ Մի պահանջեք, որ չգիտեմ, այդ նույն անկլավները, որը հանձնվելու է ձեզ, այդ անկլավներով կապվող ճանապարհները իրենք էլ են փոքրիկ միջանցքներ լինելու, որոնց նկատմամբ Ադրբեջանը վերահսկողություն է ուզենալու։ Դուք դրա մասին մի խոսացեք համադրական փոփոխությունների եւ այլի մասին։ Թողեք 26 թվականին վերարտադրվեմ, ինչ որ փոքրիկը եկեք հաջողություններ տենց ֆորմալ առումով գրանցենք, չգիտեմ, Կիրանցի դպրոցը միջով 26 թվականը մի գնդակոծեք, մի բան արեք, այ 26 թվականին կվերարտադրվեմ, այ դրան հետո կյանքի կոչվեն բոլոր անհրաժեշտ նրբերանգները, որոնք դուք ուզում եք, այդ թվում համանրական փոփոխությունները կիրականացնեմ 27 թվականին։ Այդ համանրական փոփոխությունները դու կարող ես ներառել, օրինակ, որ Հայաստանը ապադաշինքային պետություն է, դա իր հերթին նշանակում է, որ 102-րդ ռազմաբազան այստեղից պետք է դուրս գա, 102-րդ ռազմաբազան ու ռուսական ներկայությունը, եթե այստեղից դուրս գա, ես ուզում եմ մեկ ինձ հոդաբաշ բացատրություն տա եւ հիմնավորի, ինչու Ադրբեջանն ու Թուրքիան չպետք է հարցակվեն Հայաստանի Հանրապետության վրա։ Մեն չասենք էլի, որ չգիտեմ, ամերիկյան դրոշը կփրկի մեզ կամ եվրոպացի դրոշը կփրկի մեզ։ Ես նաև մի բան եմ ուզում ասեմ, ես տարբեր լրատվամիջոցներում, որ գնում եմ, կոչ եմ անում այդ լրատվամիջոցներին այս հարցումով դիմել եվրոպացի դիտորդական առաքելության ներկայացուցիչներին։ Ըստ իրենց կանոնադրության, եթե Հայաստան եւ Ադրբեջանի միջև պատերազմ է սկսվում, ինչ իրենք պետք է անեն։ Ես ուղղակի կոչ եմ անում։ Դիտողները ծովաբար արձանագրում են, ինչքան որ մենք այս վերջին շրջանում։ Այստեղ արձանագրելուց բացի մեկ այլ բան էլ իրենք պետք է անեն։ Այ թե ինչ պետք է անեն, ես հորդորում եմ նաև ձեզ դիմել եւ ձեր համար բավականին հետաքրքիր նրբերանգներ եմ բացահայտվելու, թե ինչ են իրենք ըստ կանոնադրության պարտավոր անել, եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմական գործողություններ սկսեն, ուղղակի փոքր հուշում անեմ։ Տեսեք, թե ԵԱՀԿ-ի առաքելությունը Ուկրաինայում պատերազմի մեկնարկից առաջ ինչ արեց։ Ինչպես իրենք վեշերը հավաքեցին, այսպես ասած եւ տեղափոխվեցին մեկ այլ տեղ։ Ես դրա համար եմ ասում, բոլոր լրատվամիջոցներում դա ասում եմ, դիմեք դիտորդական առաքելությանը, թող իրենք ասեն, թե ըստ կանոնադրության իրենք ինչ են անելու, եթե կամ երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմական գործողություններ սկսեն, ու դրանից հետո մենք արդեն նաեւ խոսենք նրա մասին, թե ինչ կլինի Հայաստանի Հանրապետության հետ, եթե 102-րդ ռազմաբազան եւ ռուս սահմանապահները այստեղից հեռանան։ Դուք խոսեցիք միջև 2026 թվի ընտրությունների մասին, բայց Ադրբեջանը ավելի շտապողականություն է դրսևորում, հայտարարելով իր նոր սահմանադրության փոփոխությունները եւ այլն։ Հիմա այս իշխանությունը մինչև 26 թվական կարծում եմ չի փորձելու, հա, տանել իր գիծը, որովհետեւ ինքը լավ հասկանում է, որ օր-օրի իր այսպես ընդրազանգվածը պակասելու է եւ իրեն ձայնտվող չի լինելու, ինչքան էլ որ ընդրազանգվածի վրա իրենք հենվելու են կեղծիքների, վարչական ռեսուրսի, բայց չմոռանանք, որ վերջին ասուլիսի ժամանակ նաեւ Ռուսաստանի հետ կապված սեցիկ տեսակ թե ինչ գովք կապեց նաեւ։ Այստեղ ես համաձայն չեմ, հեսա դրան էլ կանրադառնանք։ Թողատակ կար Նիկոլ Փաշինյանը այսօրվա իր ասուլիսում, այսօրվա իր ելույթում ինքը այդ թեզերը, որոնք ասուլիսից հետո առաջ էին եկել, որ Նիկոլ Փաշինյանը թեքվում է կրկին դեպի Ռուսաստան եւ այն, ինքը այդ թեզերը պարզապես ոչնչացրեց, որովհետեւ հերթական անգամ ռուսներին մեղադրեց նրանով, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չեն կատարել, փաստացի ռուսները հանձնել են Արցախը, հələ մի բան էլ ուզում են գան վերահսկողություն ստանան Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող կոմունիկացիաների։ Այդ երկու պարանի վրա խաղալու քաղաքականությունը ո՞ր է տանել։
Այսպես դրան էլ կանադառնանք, ինչը վերաբերում է 26 թվականին եւ այլն, ես ինչի ասեմ, մենք նեգը գործարքի արժեվ ենք կան։ Նիկոլ Փաշինյանը առաջարկի անում Ադրբեջանին։ Ադրբեջանցիները ակնհայտ է, որ X պահի արձագանքելու են այդ առաջարկին։ Միգուցե ընդունեն, միգուցե չընդունեն, բայց փաստը մնում է փաստ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն առաջարկությունների փաթեթով հանդես գալիս իր ժողովրդին, օրինակ 3 առաջարկում էր բնակիչներին ռեյտինգավորել իրենց բնակավայրերի խնդիրները, դիմել իշխանություններին եւ այդ խնդիրները կլուծվեն, ինքն նաեւ առաջարկում է Ադրբեջանին ռեյտինգավորել իրենց խնդիրները, որոնք ադրբեջանցիները տեսնում են հայկական պետականության համատեքստում, եւ ինքը պատրաստակամություն է հայտնում կյանքի կոչել այդ հարցերը, իրականացնել այդ պահանջները խորհրդարանական ընտրություններից հետո, դրանք լինեն 25-ին թե 26-ին, այնուամենայնիվ ինքը պատրաստակամություն է այդում, դա կյանքի կոչելու։ Ինչը վերաբերում է այդ երկու լարերի վրա խաղալուն եւ այլն, տեսեք, եթե վերադառնալով մեր զրույցի սկզբին, դուք կարդաք 2001 թվականին Նիկոլ Փաշինյանի կողմից գրված այդ մենք եւ մեր շահերը հոտվածը, հայկական ժամանակի կայքում դա կարող եք գտնել։ Դուք կտեսնեք մի պարզման իր դիրքորոշումները երբեք պրոռուսական չեն եղել, իրենք նույնիսկ պրոարևմտյան չեն եղել, իրենք եղել են պրոթուրքական, եւ հատկապես գլխավոր շտաբի հայտարարությունից հետո 21 թվականի փետրվարի Հայաստանի Հանրապետության իշխանությունների հենասուններից մեկը Թուրքիայից եկած արտաքին աջակցություն, դրա վրա են իրենք հիմնվել։ Ինչը վերաբերվում է այդ, որ ասում եք երկու լարերի վրա խաղալուն եւ այլն, իհարկե ինքը փորձելու է դա իրականացնել։ Շատ հետաքրքիր է, չէ՞, որ տեսեք, մի կողմից իշխանությունները այն քարոզն են տանում, որ մենք Եվրոմիության անդամակցության հետ կապված հանրակրվե պետք է անցկացնենք եւ այլն, բայց Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, բայց լավ, մենք ինչի պետք է անցկացնենք, եթե հստակ երաշխիքներ չկա։ Տեսեք, այստեղ ինքը ինչ անում։ Ինքը ազդակա ուղարկում եվրոպացիներին, որ քանի դուք երաշխիքներ մեզ չեք տալու, մեզ նկատուն եմ, մեզ ասելու, ոչ թե Հայաստանի Հանրապետությունը, ինքն ես խոսում եմ ոչ թե Հայաստանի Հանրապետության մասին, այլ Նիկոլ Փաշինյանի անձնական անվտանգության մասին։ Դուք տվեք մեզ անձնական անվտանգության երաշխիքներ, մենք այդ հանրակրվենն էլ կիրականացնենք, անհրաժեշտ մնացած քայլերն էլ կիրականացնենք։ Եթե չեք տալիս, ես հնա Ռուսաստանին ազդակ եմ ուղում, որ ես փաստորեն պատրաստ եմ չեղարկել այդ հանրակրվեի հարցը։ Այստեղ ինքը իսկապես փորձում է որոշակի խաղեր տալ, նաև հույս ունենալով, որ Ռուսաստանից դրական արձագանք կլինի։ Բայց մենք նաև ինչ ենք տեսնում։ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունները, որոնք Հայաստանում ոմանք ձևակերպեցին որպես պրոռուսականության դրսևորում, դրական արձագանք Ռուսաստանից չեն ստացել։ Ավելին, մենք տեսնում ենք, որ Մարիա Զախարովան շարունակում է ճնշել, ավելին ինքը ասում է, որ փաստորեն կա արձանագրություն 2023 թվականի, որի մասին մենք չգիտենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ստորագրել են փաստորեն, որը վերաբերում է կոմունիկացիաների ապաշարժափակմանը։ Այսինքն ռուսական կողմը, ճակերտավոր ասած, չի հավատում Փաշինյանի արդյունքներին Մոսկվա սլեզամնիվերիտ, մեզ դասական դրսևորումն է, այս դեպքում էլ Մոսկվա սլեզամնիվերիտ, բայց գլոբալ առումով Նիկոլ Փաշինյանը ռուսամետ չէ, ոչ էլ արևմտամետ է։ Իր քաղաքականության վեկտորը թուրքամետությունն է։ Ավելին, տեսեք, հա, եթե դու ինտեգրում ես Հայաստանը թուրքական աշխարհի մեջ, դու զրկվում ես Իրանի Իսլամական Հանրապետության այդ միասնական ցամաքային սահմանից, իսկ Զանգեզուրի միջանցքը իրականում հենց դա է, եթե Թուրքիան ու Ադրբեջանը ստանան այդ միջանցքը, իրենք կտրելու են մեզ Իրանի Իսլամական Հանրապետությունից, Հայաստանը հայտնվելու է թուրք-ադրբեջանական պարկի մեջ, այս տիպի Հայաստանում Արցախը հանձնել հանցագործություն չի, դա թուրքական աշխարհի վերամիավորման ուղված կարևոր քայլ է։ Այս տեսակ Հայաստանում ռուսներին տարածաշրջանից հանելը, դա ոչ թե Հայաստանի անվտանգությանը սպառնալիք ներկայացնող երևույթ է, այլ թուրքական աշխարհի շահերից բխող կարևոր ինչ-որ մի քայլ է։ Թուրքական մամուլը չի էր թաքցնում, իրենք հետաքրքիր ձևակերպում ունեն, ուրեմն չկա ռուս, չկա պրոբլեմ։ Բայց ինքը նաև նախաբան ունի, չկա հայ, չկա ռուս, չկա ռուս, չկա պրոբլեմ։ Հիմա այս տրամաբանությամբ, եթե դուք դիտեք, դուք կտեսնեք, թե ինքը մեզ որ աշխարհում է ինտեգրում, դրա համար էլ 27 թվականին իսկապես կարելի է փոխել սահմանադրությունը, կարելի է փակել ատոմակայանը, կարելի է մի շարք այլ հանգամանքներից հրաժարվել։ Ադրբեջանը շատ պարզ բան են անում, իրենք փորձում են ամեն ինչ անել, որ մենք վերականգնվելու հնարավորություն չունենանք, և այդ գործում Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց օգտվում են, բայց ոչ թե նրանից ելնելով, որ իրենք դավաճան են, սրիկա են, թշնամի են։ Մեր դիմության միջոց խնդիրներից մեկը նաև սա է։ Դա ճիշտ պետք է գնահատեն։ Խնդիրը ոչ թե այս ազգային ազատագրական տեքստեր ասելն է եւ այդ ազգային ազատագրական տեքստերի շրջանակներում Փաշինյանին դավաճան, դավադիր ասելը, այլ դա պետք է բացատրես, որ պարզ տրամաբանությունը, որ իշխանական խմբավորումների գույցան տրամաբանությունից ելնելով դու պետք է որոշակի արտաքին հենասյուն ունենաս։ Այս մարդը իր արտաքին հենասյունը
տեսնում է Թուրքիայում, դրա համար էլ ինքս քաղաքականությունը իրականացնում է։ Եվ վերջում շատ կարճ, դուք տեսնում եք Հայաստանի Հանրապետությունում շրջափակման ինչ-որ մի շրջան, որովհետև շատ դեպքում ասում են, որ Աշունը հնարավոր է ձմռան սկիզբ, հնարավոր է շրջափակում, գազ չեն կունենալու, էլեկտրոնային ինչ-որ կապեր եւ այլն։ Ես տեսնում եմ բոլոր հնարավորությունները, որ Հայաստանի Հանրապետությունը դա ադրբեջանցիները կրկնեն, ինչ իրենք կարելին Արցախի Հանրապետությունը։ Բայց ճարաղն ու հատկապես։ Սկիզբ վերցնելով կոմունիկացիաների նկատմամբ վերահսկողությունը, ախր բացենք սահմանը, էլ այդ Կիրանցի հատվածը պարզ է դառնում, ինչի իրենց անհրաժեշտ Վրաստանի հետ ճանապարհը, Վրաստանից եկող գազատարը, հիմա եթե վերահսկողությունը իրենք աստված մի արածը ստանան նաև Սյունիքում անցնող կոմունիկացիաների նկատմամբ, մեր միակ կապը արտաքին աշխարհի հետ փաստորեն լինելու է Ադրբեջանի եւ Թուրքիայի տարածքով, ինչը նշանակում է, որ մենք շրջափակման մեջ ենք լինելու։ Դրա համար, երբ որ Լաչինի միջանցքը շրջափակում էին եւ այստեղ լսումներ էին խորհրդանում, ասկասում ընդդիմության կողմից, նաեւ ընդդիմության մեջ կային շրջանակներ, որոնք հստակ չէին հասկանում, որ Լաչինի միջանցքի շրջափակումը, արքելափակումը դա Հայաստանի Հանրապետության շրջափակման նախերգանքն էր։ Շնորհակալ եմ զրույցին։ Ձեզ շնորհակալություն։ Կհանդիպենք։Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։